Գերմանիայից այցելուների քանակը 45%-ով է աճած եղել, Ֆրանսիայից այցելուների քանակը 21%-ով, Նիդերլանդներից Հայաստան այցելած անձանց քանակը աճած եղել 23%-ով եւ այդպիսի մի շարք երկրներ կան, Եվրամիության անդամ երկրներ, որտեղից Հայաստան ժամանողների աճը վկայում է, որ արդյունավետ են այն նաև քարոշչական կամ մարքեթինգային գործիքները, որոնք կիրառում են Կոմիտեի կողմից։ Իսկ այդ կապակցությամբ ուզում եմ նշել, որ 2019-ի ընթացքում Հայաստանի ճանաչելիությունը բարձրացնելու նպատակով Զբոսաշրջության կոմիտեն Հայաստանը հրավիրել ավելի քան 50 զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչներ աշխարհի տարբեր կողմերից եւ բլոգերներ, որոնք տարբեր թիրախային շուկաներից են, ներառում են Ռուսաստան, Գերմանիա, Իտալիա, Շվեյցարիա, ԱՄՆ, Լեհաստան, Իսրայել։ Եվ այդ այցերի արդյունքում ապահովել է Հայաստանի մասին 5 միլիոնից ավել դիտում և 50-ից ավելի հոդվածների հրապարակում։ Սա անշուշտ այն հիմքն է, որը մեզ թույլ է տալիս մտածել նաև, որ 2020 թվականի ընթացքում մենք ունենանք ոչ պակաս ներգնաց բոստաշրջության ցուցանիշների աճ, ինչը նաև իր հերթին ազդում է հատկապես զբոսաշրջության հետ կապ ունեցող ծառայությունների ոլորտի զարգացմանը։ Ես այդ մասին խոսելու առիթ չունեցա, բայց 2019-ի ընթացքում մենք կարծում ենք, որ հանրային սննդի և կացության ոլորտում ծառայությունների աճը առանձին վերցված, որպես ծառայությունների մի հատված, 30%-ը գերազանցող չափով է աճած լինելու։ Այսինքն, եթե մենք 15% մոտավորապես, որովհետև սպասում ենք, որ 2019 թվականը կամփոփվի 15% ներգնաց զբոսաշրջության աճի թվով, այդ պայմաններում ունենք 30%-ով աճող հանրային սննդի և կացության ոլորտի ծառայությունների աճ, դա նշանակում է, որ մենք նման միտումներ արձանագրելու ենք նաև 2020 թվականի ընթացքում։